Պարոն Ալիև, դուք վերջապես պետք է գիտակցեք, որ Արցախի հարցը չի կարող լուծված համարել, քանի դեռ չի վերականգնվել պատմական արդարությունը։ Էմանուել Մակրոնը շատ խիստ զրույց է ունեցել Ադրբեջանի նախագահի հետ։ Մակրոնը ասել է Իլհամ Ալևին, թե ինչ է սպասվում Ադրբեջանին, բացառիկ և ուշագրավ մանրամասներ։ Ինչ գլխավոր և բունյութին ասնելը, ամառոտ նշենք, որ Էմանուել Մակրոնը իր Թվիտերյան էջում գրել է. «Մենք երբեք չենք լքի հայերին»։ Ֆրանսիայի նախագահը խոստացել է փնտրել լուծումներ տևական խաղության համար։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Բրյուսելում Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների դիարակողմ հանդիպումից հետո գրառում է արել Թվիտերի իր միկրոբլոգում նշելով, որ Ֆրանսիան երբեք չի լքի հայերին ու մշտապես լուծումներ կփնտրի Հայաստանի համար։ Սելի բարեկամներ, նախ շատ կարճ նշենք, որ ինչպես արդեն տեղյակ եք, դեկտեմբերի 15-ին Բրյուսելում տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև և Շարլ Միշել հանդիպումը։ Եվրոպայի խորհրդի նախագահի նախաձեռնությամբ կատարված այդ հանդիպումը իսկապես էական նշանակություն ուներ։ Ու պետք է նշել, որ դրանից անմիջապես հետո Բրյուսելում Արևելյան գործընկերության գագաթնաժողովի ավարտից հետո տեղի է ունեցել նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եռակող հանդիպումը։ Այն կայացել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի նախաձեռնությամբ։ Արգելի բարեկամներ, նշենք, որ Մակրոն իսկապես շատ խիստ ու կոպիտ զրույց է ունեցել Ալիևի հետ, ասելով. «Պետք է իմ անկեղծ շնորհակալությունը հայտնեմ ձեզ ու Հայաստանի վարչապետին այն բանի համար, որ դուք հանդիպել եք և փորձել եք շատկել ձեր հարաբերությունները կարգավորելու և դրանք հետագայում էլ ավելի մերձեցնելու նպատակով. Ես գիտեմ, որ կան բազմաթիվ հարցեր, այդ հարցերի հիմնական մասը դեռևս վերքոտ է և ցավոտ է, սակայն դա չպետք է խանգարի, որպեսզի դուք փորձեք կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ. Բայց ցավով պետք է նաև ասեմ, որ այնինչ ես նկատում եմ վերջին շրջանում, այն ինչ ինձ է զեկուցում Ֆրանսիայի հետախուզական ծառայությունները, ինձ ամենևին էլ չի գոհացնում. Ես գիտեմ և բոլորին է դա հայտնի, որ Ադրբեջանը այսօր էլ շարունակում է ռազմատենչ հայտարություններ անելը և ուլտիմատումներ դնելը։ Այո, Հայաստանի Հանրապետությունը Ֆրանսիայի բարեկամ երկիր է, սակայն մենք չպետք է մոռանանք, որ Ֆրանսիան իրեն բարեկամ է համարում աշխարհի բոլոր պետություններին, ովքեր որ գիտակցում են իրենց ընտրության հետևանքները։ Պարոն նախագահ, դուք ասում եք, որ Արցախի հարց այլևս չկա, դուք ասում եք, որ Ղարաբաղի թեման փակված է։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, Ղարաբաղի հարցը չի կարող լուծված համարել այնքան ժամանակ, քանի դեռ չի վերականգնվել պատմական արդարությունը։ Պատմական արդարություն ասելով, ես ամենևին ի նկատի չունեմ դարերի խորքից եկող պատմությունը։ Ոչ, բայց մենք պետք է հաշվի առնենք նաև այն հանգամանքը, թե Ղարաբաղը ինչ ճակատագիր է ունեցել մինչև այսօր և ինչ է նրան սպասվում վաղվանից։ Այո, դուք նշում եք, որ Ղարաբաղը հին պատմական ադրբեջանական տարածք է։ Հայաստանը ևս ունի այդ իրավունքը, այդ ամենը ասելու, և ասեմ ավելին, լինելով պատմաբան, ես անգիր գիտեմ Ղարաբաղի պատմությունը, սակայն մեր այսօրվա հարաբերությունները չփաչացնելու համար ես չեմ ուզում էլ ավելի խորանալ պատմական արխիվներում, քանզի հակառակ դեպքում վստահեցնում եմ, որ մեր զրույցը իսկույն կավարտվի։ Ինչևէ, ես ձեզ վստահեցնում եմ, պարոն Ալիև, դուք որքան էլ փորձեք ձեր գործողություններով լարել իրավիճակը, ինչը որ դուք այսօր դժբախտաբար անում եք, դա էլ ավելի է վնասելու հարաբերությունների կարգավորմանը։ Դուք ասում եք, որ ձգտում եք հասնել խաղության և փակել պատերազմի դարաշրջանը, բայց ցավով պետք է նկատեմ, որ այն գործողությունները, որով դուք առաջնորդվում եք և այն հայտարությունները, որոնք որ դուք անում եք, ամենևին էլ չեն վկայում դրա մասին, դեռ հակառակը, նույնիսկ անաչար դիտորդի համար պարզից էլ պարզ է, որ դրանց մեջ բացարձակապես չկա բարեկամական և ոչ մի տոն։ Ի վերջո մենք պետք է հասկանանք, որ այս հանդիպումները և այն ամենը, ինչ նախաձեռնում են եվրոպական երկրները, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնությունն ու Ամերիկայի Միացյալ Նահանգները, ընդամենը նրա մասին են, որպեսզի դուք կարգավորեք ձեր հարաբերությունները, սակայն ես հորդորում եմ ձեզ չասել, որ Ղարաբաղի հարցը այլևս փակ է,
Հակառակ դեպքում հավատացնում եմ ձեզ, որ Ադրբեջանի Հանրապետության համար կսկսվի նոր ոչ հաճելի ապագայով դարաշրջան։ Եթե դուք համարում եք, որ Ղարաբաղի հարցը փակ է, ապա կփակվի նաև շատ այլ բաներ ձեր երկրի համար, ասել է Մակրոնը, այլ կարևոր թեմայով։ Հայկ Մարությանի հարցում իմ քայլը խմբակցությունը կիսվեց, լրագրեմը գրել է։ Չեմ մասնակցում Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին անվստահություն հայտնելու որևէ գործընթացի։ Այս մասին գրել է Երևանի ավականու իմ քայլը խմբակցության անդամ Գրիգոր Երիցյանը։ Ավելին, անվստահություն հայտնելու պատճառ չունի։ Դրական եմ գնահատում քաղաքապետի աշխատանքը և կարծում եմ, որ նա արդյունավետորեն կյանքի է կոչում Երևանցու առաջ ստանձնած իր պարտավորությունները, առայժմ այսքանը գրել էր նա։ Երևանի ավականու անդամ իմ քայլը խմբակցության նախկին անդամ Իզաբելա Աբգարյանը գրել է. Հայկ Մարության ջան, հետը նիստ չի եղել, որ միթերություն չասեմ, բայց ես անարդարություն չեմ հանդուրժի։ Ամենածանր ճգնաժամերը դու ես լուծել, ամենաբարդ խնդիրներին լուծումներ գտել։ Ավականին միայն պատին էր դնում հասածդ նվաճումները ու ծափեր կորզում։ Իսկ երբ դու ճկռում էիր խնդիրների ճգնաժամի ժամանակ, երբ Երևանցում պետք էր պատասխան տալ, թե ինչու է վատ ու երբ լավ կլինի, մի քանի հոգի էին օգնում խաչատ կրել։ Չկոտրվես, գիտեմ, որ դու գործի մարդ ես, խորապես անկուսակցական ու քեզ հիմա դժվար է, քանի որ ոհմակ չունես քեզ սատարող, բայց դու ավելին ունես, մտի նայ երևանցիների արձագանքը, քո արածը գնահատողը կգնահատի։ Իմ քայլը խմբակցության այլ անդամներ ևս համաձայն չեն Հայկ Մարությանին անվստահություն հայտնելու գործընթացին։ Արգելի բարեկամներ, հիշեցնենք, որ արդեն մի քանի օր է, ինչ հատկապես համացանցում տարածվում է տեղեկություններ, որ Հայկ Մարությանը իբրև թե չի համապատասխանում իմ քայլը խմբակցության թեկնածուների ցանկին։ Անգամ լուրեր տարածվեցին, որ վարչապետ Փաշինյանը հորդորել և հրանգել է, որպեսի օր առաջ Մարությանին ազատեն պաշտոնից, դրա համար չխնայելով և ոչ մի գործիք։ Դե որքանով են այս լուրերը համապատասխանում իրականությանը, դեռ պարզ չէ, սակայն մի բան իսկապես հստակ է. Հայկ Մարությանը թերևս այն բացառիկ քաղաքական գործիչներից է, ով այս ընթացքում կարողացավ գոնե կատարել իր պարտավորությունների 50%-ը և դրանով իսկ բարձրանալ երևանցիների աչքին, և բոլոր այս սևացումները, որ կատարվում են դրա վրա, իրականում ոչ մի օգուտ չեն տալու։